այս իշխանությունները բացարձակապես ժողովրդական աջակցություն այս պահին չունեն։ Բացարձակապես, սա պետք է ընդունենք, այսինքն օդում կախված են։ Մի թեթև ճոշկ է պետք, այսպես ասեմ, ժողովրդական բառերով ասեմ, մի թեթև ճոշկ է պետք։ Եվ այդ ճոշկը անող ուժ է պետք։ Ես մի բան էլ ասեմ, ախր ես ինքս պատրաստ եմ եւ իմ զինակից ընկերները, մենք պատրաստ ենք, պատրաստ ենք հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն հայ ժողովրդի ապագայի, կայունության, վաղվա զարգացման, բարգավաճման, մենք պատրաստ ենք այսօր, այսպես ասած, անցնելու հենց Ռուբիկոնը, այո, Ռուբիկոնը անցնել է պետք, այսպես ասեմ։ Այո, Ռուբիկոնն անցնել է պետք եւ մենք պատրաստ ենք այդ Ռուբիկոնը անցնելու։ Եվ ես գիտեմ, որ ընդդիմության առաջնորդները դա լավ հասկանում են, լավ գիտեն։ Այ ուղղակի Ռուբիկոնը անցնելուց, ես սա ուզում եմ հստակ, որպեսզի հասկանան, մենք պետքա մեր հետևում թիկունքում գոնե մի 300-400 հոգի հայ որդի։